Երևանյան վականու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանի համար իմ քայլի հաշվարկները պարզ են։ Երևանի քաղաքապետարանին արված նվիրատվությունները քննող հանձնաժողովի կազմի հաստատումը տապալելն ավելի քիչ կվնասի իրենց, քան այն, ինչ հնարավոր է բացահայտի հանձնաժողովը։ Իրենք ունեին մեծամասնություն այդ հանձնաժողովում եւ բնական է այդ հանձնաժողովը չէր կարող որևէ որոշում կայացնել կամ այն գործողություն իրականացնել, որոնք իրենք կհամարեին ոչ իրավաչափ, բայց փաստորեն իրենց մտահոգությունները եւ վախերը այնքան խորն էին, որ որոշեցին հենց այս փուլից դա տապալել, ինչը կարծում եմ աննախադեպ է եւ պետք է իր համապատասխան գնահատականին արժանանա։ Քննիչ հանձնաժողովի ստեղծումը հակասում է սահմանադրությանը, իմ քայլի խորհրդարանական խմբակցության արձագանքին հետևեց ավականու թիմի հայտարարությունը։ Նման գործընթացի մեկնարկը նաև անհարգալից վերաբերմունք է տեղական ինքնակառավարման մարմինների նկատմամբ։ Քաղաքապետարանի դիրքորոշումն էլ նույնն է։ Կոպտորեն փորձ է արվել ոտնահարել տեղական ինքնակառավարման ինստիտուտը եւ փիլիսոփայությունը, ինչը կարծում եմ բարեբախտաբար կանխվել է։ Հակասահմանադրականության հարցը կարելի է վիճարկել սահմանադրական դատարանում, ավականու բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Միքայել Մանրիկյանն է առաջարկում։ Մեր գործընկերները մեջ բերում են սա վատ քայլ է թիմ արմինների անկախ լինելու հանդեպ, այս ամենը ուղղակի լոկ խոսքեր են, լոկ խոսքեր, ունենք խնդիր, եւ եթե դուք մաքուր եք, եւ եթե դուք վստահ եք, որ կոռուպցիոն ռիսկեր չկա, ապա առաջինը պետք է մեր իշխանական գործընկերները ոգևորված լինեին նմանատիպ հանձնաժողովի ստեղծմամբ եւ նմանատիպ հանձնաժողովի հետաքննությունից հետո, կատարած աշխատանքներից հետո, իրազեկենք մեր քաղաքացիներին։ Երևանի քաղաքապետարանին նվիրաբերություններ կատարել ինքնին քրեական օրենսգրքով չթույլատրված որևէ արարքի հատկանիշներ չի պարունակում։ Դատախազության ուսումնասիրության եզրակացությունն է։ Այն է, ինչ մենք ասում էինք Կամազ Գեյթի աղմուկի առաջին օրերին։ Երևանի քաղաքապետի մամուլի խոսնակի պատասխանն է։ Այսինքն, սա զուտ քաղաքական գործընթաց է, պետք էր ստեղծել մի լրատվական տեղեկատվական արշավ, որպեսի վերջում հայտարարեն, որ տեսեք, որ չգիտեմ, իրավապահ մարմինները ծառայում են քաղաքական իշխանությանը, տեսեք, որ ազգային ժողովի մեծամասնության ֆրակցիան չի ցանկանում կոռուպցիոն դեպքերը բացահայտել։ Ավականու իմ քայլը խմբակցությունում կողմ են հանրային հետաքրքրություն ներկայացնող բոլոր թեմաների քննարկմանը, պարզաբանմանը, իսկ այն բոլոր լիազորությունները, որոնք պետք է իրականացնի ազգային ժողովն այդ հանձնաժողովի գործնեության միջոցով, արդեն հատկացվել են ավականում։ Ընդդիմադիրները հակադարձում են, չունենք այն լիազորությունները, որը ոշտված են պատգամավորները։ Մենք չենք կարող օրինակ ՉՕ-ի պետին հրավիրել եւ հարցադրումներ տալ, կամ ասենք ՊԵԿ նախագահային, հա, հարցադրումներ տալ, թե ինչ ճանապարհով են մաքսաձեռնումներ եղել, են չեն եղել եւ այլն եւ այլն եւ այլն։ Մենք առերևույթ կասկածը ներկայացնում ենք, նախնական փաստերը տալիս ենք եւ ասում ենք, մնացած բոլոր հարակից հանգամանքները կբացահայտի հանձնաժողովը, կբացահայտեն իրավապահները։ Երևանի ավականու իմ քայլը խմբակցությունը պատրաստակամություն է հայտնել օրենքով տրված լիազորությունների շրջանակներում քննարկել եւ պարզել Երևանին վերաբերող հասարակական հետաքրքրություն ունեցող հարցեր, այդ թվում նշյալ հարցը։ Հասմիկ Օհանյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։